Հիացնում է հա ես ուրախ անում եմ դրա համար, հա, մենք պիտի հինը և հնացածը տարբերենք իրարից, հնացածը, քխը, այն բավերակը, ուրիշը, հինը սրբազան մասունք է, բայց թե հինն էլ հիմա ասենք Տերյան փողոցի վրա անկավ են աննման շենքը, բացառիկ արժեք ունեցող մի շենք, բայց փողոցն էլ փակում, հանեցին շենքը, քանդեցին, և հույս ունենք, որ այդ բոլոր լավ շենքերը կկառուցեն մի փողոցի վրա և Երևանը կունենա իր 19-րդ տարի վերջի, 20-րդ տարի սկզբի դեմքը. Ասում են Երևանը հին, բայց Երևանը իր հնություններ այդքան շատ չկան։ Եվ հնացածը երբեք հնի չշփոթենք։ Հինը հրաշք է, հինը անտիկն է, արժեքն է, բայց հնացածը պմբլոտած են քանքը։ Ինձ մտահոգությունը պատճառում հետևյալը նաև, ասեմ ձեզ։ Երբեմն այն տպավորությունն եմ ունենում, որ Երևանին մեր ճարտարապետները նայում են մատների արանքով, ոչ թե որպես ապագայի քաղաք, վաղվա քաղաք, ասենք սովորական մի բան, օրինակ եմ բերում, հանրապետական հիվանդանոցից դեպի աշտարակի ճանապարհ տանող այն 15-րդ թաղամասի մոտը փողոց կա, նեղ փողոց է, առաջ շենքեր չկային կողքը, լայն տեղեր, այմար փողոցը լայն վերցնեք, հետո մարդիկ շենքեր կառուցեին, փոքր-փոքր շենքեր են, թողեցին, նեղվեց, դարձավ երկու մեքենայի անցողի բան, ախր այսպես քաղաք չի լինում կառուցել, սա բանուկ տարածություն է, ինչի թողեցիք նեղացավ փողոցը, և ոչ միայն դա, և ոչ միայն դա, նույն էս Ադոնցի վրա մեր, հիմա Շեշենա, Երած գործարանի տարածքում շենքեր են կառուցում, անընդհատ մտածում եմ, երեք մի 5-7 մետր հետ կառուցեն, այդ դեպի փողոց բացվածքը լայն լինի, վաղվա համար, շնչառության համար, տարածության համար, տարածությունն են հետևները կա, խեղտոց է, այսպես երբեմն ճիշտ չեն կանում։ Իհարկե, շատ խնդիրներ։